Հեղնար Հելեն Ավագյան։ Հայո խաչքար ամեն տեղ կա։ Ողջ աշխարհում, որտեղ հայ կա, այնտեղ հաստատ խաչքար էլ կա։ Սարի վրա մի մատուռ կա ու անպայման վառվող մոմ կա։ Որ երկրում էլ որ դուք լինեք, հայի թողած հետք կգտնեք։ Մի տեղ քանդակ, մի տեղ արձան, մի տեղ հրաշք, մի հուշարձան։ Ստեղծագործ է մեր տեսակը, զարմացրել է ողջ աշխարհին։ Մի բուր հային այսքան շնորհ, անհոտնում ուժ ո՞վ է տվել։ Քանդակ ու գորգ, շենք ու տաճար, գիտնական ու հազար հանճար, մարզիկներ ու հաղթանակներ, դարեր տեսած կանգուն վանքեր, պտույտ գործեք աշխարհով մեկ։ Սրբավայր է Հայաստանը, սար ու ձորով, աղբյուրներով, ջերմ արևով մեր ոստանը, Անին հեռվում տխուր մենակ, Վանաձորի արցունք ու լաց, Սասնա սարեր, Մշո դաշտեր, Մհերի դուռն էլ փակ մնաց։ Հայի ցավին դարման չկա, ճար էլ լինի անող չկա։ Սար ու ձորեր ձայն են տալիս, սակայն ձայնը լսող չկա։ Հազար վանք ու եկեղեցի Արցախի սուրբ հողին մնաց։ Վայրի ցեղը բութ տմարդի խաչ ու խաչքար փշրեց գնաց։ Չգիտեն էլ, ինչ իմանան, չեն հասկանում ինչ են անում։ Աստծո տունը ով էլ քանդի, իր համար մեծ փոս է փորում։